4 Range Rover Evoque մակնիշի ավտոմեքենաներ, ավելի քան 600 միլիոն, Vivaro։ Հարգելի դատարան, գործընկերներս նշեցին կապված համավարակի հետ որոշակի դիրքորոշումներ, ինչպես իրավական, այնպես էլ առողջապահական, Դրանք դրասան նաև, որ օրինակ բացի Եվրոպայի խորհրդի պաշտպանների կանխարգելման հանձնաժողովի հայտարարությունից, նաև Եվրոպայի կապակցությամբ դեռևս մարտի 25-ին ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարներ կոչ արել կառավարություններին, անհապաղ միջոցներ ձեռնարկել ձերբակալված անձանց եւ այլ փակաստատությունները ազատազրկվածների առողջությունն ու անվտանգությունը ապահովելու նպատակով որպես համաճարակի տարածումը կանխարգելելու ընդհանուր ջանքերի մաս, ընդ որում որը մեջ բերեմ խոսքից, շատ երկրներում կալանավայրերը գերբնակեցված են, որոշ դեպքերում վտանգավոր մարդիկ հաճախ զբաղվում են ոչ հիգիենիկ պայմաններում եւ առողջապահական ծառայությունները ոչ adekvat կամ նույնիսկ գոյություն չունեցող են։ Նման պայմաններում ֆիզիկական հեռավորությունը եւ ինքնամեկուսացումը գործնականում անհնար են, նշել է նա։ Անհրաժեշտ է, որ իշխանությունները քննարկեն ձերբակալվածների իրավիճակի հարցերը ճգնաժամում գործողությունների պլանավորման շրջանակներում պաշտպանելու համար ձերբակալվածներին, անձնակազմին, այցելուներին եւ իհարկե հասարակության լայն շերտերը։ Բանտերում եւ զարգացող մի շարք այլ երկրների այլ հաստատություններում հիվանդության բռնկումներով եւ մահվան դեպքերի աճող թվականակով իշխանությունները պետք է այժմ գործեն պայմանավորված իշխանությունները պետք է այժմ գործեն կանխելու համար ձերբակալվածների եւ անձնակազմի շրջանում կյանքի հետագա կորուստը։ Գերագույն հանձնակատարը հորդորել է կառավարությունների եւ համապատասխան մարմիններին աշխատել արագ, կալանքի տակ գտնվող անձանց թիվը կրճատելու համար, նշել է, որ մի շարք երկրներ արդեն իսկ ձեռնարկել են որոշ դրական գործողություններ։ Իշխանությունները պետք է ուսումնասիրեն COVID-19 հատկապես խոցելի անձանց ազատ արձակելու եղանակները, այդ թվում տարեց ձերբակալվածներին, ինչպես նաեւ թեկուզ ցածր ռիսկի ենթարկվածները։ Նրանք նաեւ պետք է շարունակեն ապահովել նավես հաջորդման ստացվում վերաբերելիք։ Սրա վերաբերյալ նաև հայտարարությամբ հանդես է եկել Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը Դունյա Միատովիչը, ով նշել է դատապարտյալներ եւ կալանքի տակ գտնվող անձիկ վիրուսային վարակիչների նկատմամբ առավել խոցելի են, քանի որ նրանք պահվում են բարձր ռիսկային միջավայրում, հիգիենայի կանոնները չեն կարող պահպանվել այնքան հեշտ, որքան դրսում, բանտարկյալներին ենթարկելով առողջության վատթարացման ավելի մեծ ռիսկերի։ Բացի այդ, եվրոպական շատ երկրներում համաճարակը հարվածում է ծանրաբեռնված բանտերի եւ անբավարար առողջապահական ծառայություններով անմխիթական բանախցերի, ինչպես նաեւ ձերբակալվածների շրջանում վարակիչ եւ քրոնիկ հիվանդությունների ավելի բարձր ցուցանիշների համատեքստում։ Ամբողջ Եվրոպայում արդեն իսկ հաղորդվել է մի շարք վարակվածությունների եւ բանտում բանտարկված COVID-19 կապված մահվան դեպքերի մասին։ Բանտերում լարվածությունը աճել է համաճարակային ճգնաժամի սկզբից ի վեր, ինչը հանգեցրել է բողոքի գործողությունների ի պատասխան այցերի կամ այլ գործողությունների սահմանափակումների։ Ազատազրկման վայրերում վիրուսների լայնամասշտաբ բռնկումները կանխելու համար անդամ մի քանի պետություններ նախաձեռնել են բանտարկյալների որոշ կատեգորիայի ազատում բանտարկյալների արգելի դատարան, այս դեպքում նշենք, որ նաև դատապարտված անձինք են տարբեր գործիքներ կազմող ազատվում։ Շատերն են հարմարեցնում իրենց քրեական արդարադատության քաղաքականությանը, պետությունների մասին է խոսքը, ազատազրկված բնակչությունը տարբեր միջոցներով կրճատելու եղանակով, ներառյալ ժամանակավոր կամ վաղաժամկետ ազատումը եւ համաներումները, տնային կալանք եւ պատիժների կրում, եւ կասեցումը հետաքննությունների եւ պատիժների կատարումը։ Ես հստորեն կոչ եմ անում անդամ բոլոր պետություններին հնարավորության դեպքում եւ առանց խտրականության օգտագործել կալանքի բոլոր հնարավոր այլընտրանքները։ Սրա վերաբերյալ նաեւ ուրեմն պետք է նշել, որ բանտարկությունների առողջապահության եւ բանտարկյալների առողջության պաշտպանության իրավունքների պաշտպանության ոլորտում ներգրաված 50 եվրոպական հասարակական կազմակերպություններ դիմել են միջազգային կազմակերպությունների, այդ թվում ՄԱԿ-ի եւ Եվրոպայի խորհրդին, ընդգծելու համար համավարակի հետևանքների լրջությունը, ինչը կհանգեցնի բանտում կորոնավիրուսային հիվանդության բռնկումը կառավարելու անհնարինության եւ հայցելու միջազգային կազմակերպությունների անհապաղ հրամայական գործողությունները այս ոլորտում ազգային քաղաքականությունը վերահսկելու նպատակով։ Եվ այդ կազմակերպությունների կողմից կատարված ուսումնասիրությունը ցույց է տվել, որ արկա բանկային պրակտիկաները, պայմանները եւ կանոնները թույլ չեն տալիս արդյունավետ պայքարել համավարակի հետ, շփումները հնարավոր չէ բացառել եւ բժշկական այլ միջոցառումները
բավարար պայմաններ չեն ապահովում։ Այդ ամենը հիմք ընդունելով կազմակերպությունները կոչ են արել խուսափել COVID-19 տարածումից զգալիորեն կրճատելով բանտային բնակչությունը, հայտարարության համաձայն ինչ միջոցներ են, որ ձեռնարկվում են բանտային իշխանությունների կողմից ազատազրկման վայրերում կյանքին հարմարվելու համար, տարածքների կոնֆիգուրացիան եւ բանտերի կազմակերպումը թույլ չեն տալիս կանխարգելիչ միջոցառումներ իրականացնել, մասնավորապես սոցիալական հեռավորությունը։ Հիմա սրա հետ կապված արգելք դրանում ենք բարբերաբար դիմում ենք Հայաստանի Հանրապետության քրեակատարողական ծառայությանը, որպեսզի դինամիկան հասկանանք, ինչ է կատարվում Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում, սկզբից մարտ ամսին առանձին հարցումով ստացել ենք պատասխան, որ մի քանի անձինք տեստավորվել են բարձրացական է, որևիցե բարակացության դեպք չկա ինչպես կանոնավորների դասապարտյալների, այնպես էլ քրեակատարողական ծառայությունների շրջանակում, դրանից մոտ 2 շաբաթ անց արդեն եղած հարցմանը պատասխան եղած ու նաև մամուլով էլ հրապարակվեց դրա համար պատասխանը դառնալիքն ներկայացնում հարավետ անգամանք է, որ արդեն քրեակատարողական ծառայության աշխատակիցների շրջանակում կան կորոնավիրուսով բարակացության դեպքեր եւ ինչպես տեսնում ենք Հայաստանի Հանրապետությունում այդ դինամիկան գնալով աճում է ոչ միայն ընդհանուր բարակացների թվով, այլև օրական հայտնաբերված սա հիվանդությունների դեպքերով։ Ու սրա վերաբերյալ ուշագրավ է նաեւ համապատասխան ոլորտների պատասխանատուների հայտարարությունները։ Օրինակ, եթե մենք նայում գործադիր իշխանության հայտարարությունները, արդեն հստակ ուրվագծում են, որ Հայաստանի Հանրապետության բնակչությունը պետք է պատրաստ լինի կորոնավիրուսի պայմաններում ապրել ընդհանուր մինչև եկող տարվա մարտ-ապրիլ ամիսները, այդպիսի հայտարարություններ հնչել են։ Առողջապահության ոլորտի պատասխանատուի կողմից կոնկրետ նախարարության վերջերս հայտարարության հանդես էր եկել, որ մինչև մայիսի վերջ կորոնավիրուսով վարակվածների թիվը կհասնի 10,000-ի, ընդ որում որոշակի կանխատեսումներ կան, որ այդ թիվը կարող է ընթացքում այդ մեկ տարվա ընթացքում հասնել 100-ավոր հազարների։ Այսինքն սա նշում դրա համար, որ նույնիսկ այն պարագաներ, որ արտակարգ իրավիճակի ռեժիմի որոշակի կարգավորումներ դուրս են գալիս, այսինքն անձանց շփումը վերականգնվում է, դա խոսում է ոչ թե վտանգի վերացման մասին, այլ խոսում է լրացուցիչ ռիսկերի առաջացման մասին։ Բնականաբար այս ազատականությունը ունի նաև մի շարք այլ պատճառներ, ի վերջո կյանքը չի կարող կանգ առնել, չի կարող տնտեսությունը կանգ առնել, բայց առողջապահական ցուցանիշներով առողջապահական ռիսկերի տեսանկյունից ռիսկերը մեծանում են եւ արդեն տեսնում ենք նախարարի հայտարարության մենք տեսնում ենք մոտ ժամանակներում բավականին մեծ աճ։ Ոլորտի մեկ այլ պատասխանատու արդեն քրեակատարողական համակարգում ոլորտի պատասխանատու արտադրության նախարարը վերջին հայտարարություններից մեկով նշվեց, որ մինչ այս կատարվել են գործողություններ, որոնց շնորհիվ կորոնավիրուսը քրեակատարողական հիմնարկներ չի հասել, բայց այս իրավիճակը մշտապես չի կարող տևել, որտեղ հասկանում են տարածման մասշտաբները ինչ որ պահի ունենալու են դա քրեակատարողական հիմնարկներ։ Այսինքն արդեն իսկ պետական բարձր մակարդակով արձանագրվում է, որ կորոնավիրուսով պայմանավորված վտանգը այդ քրեակատարողական հիմնարկներում ժամանակի հարց է ու այդ ծավալները կարող են մեծանալ։ Այս պարագայում, եթե ելնում ենք մնացած առողջապահական ոլորտություններից եւ արկա ռիսկերից եւ դրանց զարգացումից, արձանագրում ենք, որ մի կողմ թողնենք կատարման միջոցների հիմնավորվածությունը կամ ամենը լինել են գործընկերները դրան մասով լավ ասեցին։ Նույնիսկ կատարման միջոցի հիմնավորվածության պարագայում եւ դրա մասին էլ ունենք դատական ակտեր, որտեղ դատարանները արձանագրում են, որ այո դիմքերը պահպանվել են եւ եթե չլիներ կորոնավիրուսը որևէ փոփոխություն չէր լինի կատարման միջոցի մեջ, բայց ելնելով անձի իրավունքների գերակայության սկզբունքից, կարևորելով անկախ կյանքի առողջությունը, մեր դատական համակարգը արդեն նախադեպեր ձևավորել է եւ այս պարագայում մենք ձեզնից ակնկալում ենք, որ դուք այդ նախադեպի շարունակողը լինելու եք, հաշվի առնելով բոլոր էսպիսությունները, հաշվի առնելով բոլոր ռիսկերը, հաշվի առնելով պարոն Քոչյանի տարիքով, որոշակի տարիքային խնդրում պատկանելությունը, ինչպես նաև այն դրշական տեղեկատվությունը, գաղտնի տեղեկատվությունը, որը ներկայացվեց ձեզ եւ հստակեցնենք, որը կարող է օգտագործվել բացառապես միջնորդությունը քննարկելու համար եւ հրապարակման ենթակա չէ։
եւ այնպեսի ցանկացած հրապարակին դրոփակ դատական նիստից դուրս քրեորեն բաժելի արարքես այլ ներդրածի կան։ Անդրադառնալով միջնորդությունների քննարկման եւ վերադառնալով խափանման միջոցի հիմքերին, հարգելի դատարան, 2018 թվականի հուլիսի 3-ից այս գործը իրավական չէ։ Դա հասկանալու համար որոշակի ժամանակահատված պահանջվել է, սկզբից հասկացել են դա փոքր քանակի մարդիկի մասանելի է եղել նախաքննական գաղտնիքի շրջանակներում գործի նյութերը գործի բովանդակության արդեն հրապարակային դատական քննությունների պարագայում դա հասանելի է եղել բոլորին, այսինքն այսօր արդեն բոլորը հասկանում են այս գործի եւ ակունքները եւ հեռանկարները։ Հեռանկարները մեր համար իսկ կանխատեսել են եւ որոշակի ժամանակի խնդիրը թե այս գործը կապվում։ Այս գործով չի լինելու մեղադրական դատավճիռ։ Բացի որ փաստերը դրան չեն տանելու, չի լինելու մեղադրական դատավճիռ, որտեղ այս գործը իրավական այնքան խոտաններ ունի իր մեջ, որ թույլ չի տալիս քրեական գործի հարուցումը, որ մնաց դավարտա դատարանի ներկայացումը եւ որևէ դատավճիռի կայացումը։ Այս բաղում հարգելի դատարան խնդիրը այնքան իրավական չէ, որտեղ մենք տեսնում, որ իրավական խնդիրները վաղուց պահարել են այս պրոցեսում, խնդիրը ընտրություն կատարելու մեջ է։ Նախորդ միջնորդություններից մեկի ժամանակ ասացի, որ մեր միջնորդությունները բացի հիմնական իրենց նպատակային նշանակությունից, նաև երկրորդական, երրորդական ալտերնատիվներ են ընդունվում եւ գցում են որոշակի սահմաններ, տեսնելու համար թե այս կամ այն պաշտոնատար անձը ունի այնքան մասնագիտական արժանապատվություն, այնքան գիտելիքներ, այնքան բարոյականություն, այդպիսի սահմաններ հատելու կամ չհատելու համար։ Ու վերադառնալով սահմանության խնդիրը, հարգելի դատարան, եւ չգիտեմ ինչքանով է պատահական այս դատական նիստը հենց մայիսի 8-ին նշանակել է, բայց բավականին սիմվոլիկ է եւ դատարանի ցանկացած որոշմանը այդ սիմվոլիզմը հավաքելու է ավելի մեծ մասշտաբում, կամ դա ավելի գնահատված դատական ակտ է լինելու, կամ շատ ավելի փոխելի դատական ակտ, որովհետեւ հենց այսօրով Հանրապետությունում շատ իրադարձություններ կատարվում են, ոչ հաճելի իրադարձություններ, ու հենց այսօրով օրի խորհրդանիշ է համարվող անձինք նստած են այս դատական դահլիճում ու ես շնորհակալություն հայտնել կանանց նրա համար, որ մենք այսօրում Հայաստանի Հանրապետությունում ու կարծում եմ, որ դա նաև իրավական նշանակություն ունի, որովհետև ամեն դատարան ներկայացնի որոշում պետք է գնահատի նաև այն անձնական հատկանիշները, ու վերաբերել այդ որոշումները կայացնելու։ Ինչպես որը շատ համախոսում իրենով դահլիճում այս հատվածում նստած անձանց անձնական հատկանիշների մասին։ Դրա համար հարգելի դատարան, ձեզ խնդրում կատարել եք ընտրությունը իրավունքի եւ ոչ իրավունքի մեջ չէ։ Կատարել ընտրությունը մնացած հանգամանքների մասին, շատ լավ պատկերացնելով, որ այս գործի ավարտը այնքան սարերի հետևում չէ ու խնդիրը այն է, պարոն Քոչարյանը մի քիչ շուտ է հայտնվելու ազատության մեջ, թե ավելի, բայց այդ որոշումից կախված է նաև բարդ իրականացնող մարմինների քննիչների, դատախազների, դատարանների գործողությունների հետագա գնահատականը։